Տեսեք, ես դատական նիստերի դարիչում ասել եմ, բազմից եմ այս գործով ասել, սա բացահայտ դասական քաղաքական հետապնդում է։ Ինչպես է հիմնավորվում քաղաքական հետապնդումը, դա կայացվող խայտառակագույն դատական ակտերով։ Հասկանում եք, լուծարված իրավաբանական անձը դա մահացած մարդուց ավելի մահացած է, այս ներողություն իհարկե նման արտահայտության համար, և նրան վերակենդանացնել, դարձնել տուժող, սա անհնար է մեկնաբանել, պարզապես անհնար է։ Կներեք, ես մի ուրիշ առիթով ասել եմ, որ այսօրվա Հայաստանում փաստաբանը, որը պարտավոր է բացատրել դատական ակտերը իր վստահորդներին, հաճախ դատական չէ, դատախազական, քնչական, մոտ տպավորություն, մենք պետք է արդեն նաև հոգեբուժի կրթություն էլ ստանանք փաստաբան լինելու համար, որտեղ այլ ձևեր չունեմ ես մեկնաբանելու։ Սա հերթական ապացույցն է, որ սա քաղաքական պատվեր է, բնականաբար քննարկում է, որոշումները տրվում են իրենց մեկնաբանություններով, և չեմ նախանձում պարոն Դորմազյանին, ով ստիպված է իր վրա վերցնել այդ բոլոր որոշումները, հաստատ չեմ նախանձում, թեպետ իհարկե ինքն է եկել դարձել այստեղ դատավոր, ինչի մասին է խոսքը։ Քաղաքական առումով մենք հաղթել ենք, ամեն ինչ պարզ է, եթե քաղաքական դատավարություն է, այստեղ չի լինում եւս ինչ-որ իրավական գործիք կամ մնացած։ Քաղաքական դատավարությունը ավարտվում է քաղաքական ելքով, իսկ դա արդեն այլ ոլորտից են եւ այլ դերակատարներով պետք է ավարտվի։